Բարոզասերի հայրենակիցներ, ինչպես արդեն տեղյակ եք, ես այսօր հրավիրել եի մամուլի ասուլիս։ Մամուլի ասուլիսում ես իմ տեսլականն էի ասելու, թե ինչպես այս իրավիճակից դուրս գանք, բայց կրկին եւս մեկ անգամ ստիպված եմ ուղիղ եթերով դիմել, ինչպես յուրաքանչյուր ՀՀ քաղաքացու, այնպես յուրաքանչյուր սփյուռքում մեր ապրող հայրենակցի։ Միևնույն ժամանակ ես այսօր դիմելու եմ բոլոր քաղաքական ուժերին, ովքեր այսօր ծավալում են քաղաքական գործունեություն։ Այսօր մենք պետք է հասկանանք լուծում ստեղծված իրավիճակին։ Ամենաառաջինը ես կուզեմ սկսեմ իմ խոսքը նախաբանից։ Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է պատերազմից հետո իրավիճակ։ Իրավիճակ, որտեղ բոլորը խոսում են ժողովրդի անունից։ Նախև առաջինը ես ինձ թույլ չեմ տալիս խոսել ժողովրդի անունից, քանի որ միշտ հակված եմ եղել, որ պետք է ժողովուրդը խոսի իր անունից։ Ես խոսել եմ իմ տեսակետի, իմ կարծիքի եւ իմ պատկերացումների մասին, իմ եւ իմ ընկերների, իմ ջոկատի, այն մարդկանց, ովքեր գաղափարապես համամիտ են այն ամենի հետ, ինչ մենք ասում ենք։ Այսօր ստեղծված իրավիճակը արդեն մամուլի էստեղ չլինելուց էլ պարզ դարձավ, որ գոյություն ունի Հայաստանում ստեղծված երկու բևեր։ Դա նախկին 17 կուսակցություններ եւ այլն եւ Նիկոլ Փաշինյանի վարչակազմն է։ Այս իրականությունը, սա շատ վատ իրականություն է, որը բերել է բևեռացման եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև ատելության մտնոլորտ տարածելու ամենահարմար ձևաչափն է։ Ես այսօր հանդես եմ գալու առաջարկության, որը իր բնույթով պետք է հելքի ստեղծված իրավիճակը։ Ես այսօր առաջարկելու եմ խնդրի լուծում, որը պետք է ամենաառաջինը ձեռմտու լինի բոլոր այն մարդկանց, ովքեր ասում են ժողովուրդը մեզ են ուզում տեսնել։ Ըստ իս, այսօր մենք պարտավոր ենք գնալ արտահերտ ընտրությունների, բայց ոչ հասարակ արտահերտ ընտրությունների։ Մենք պետք է գնանք ընտրությունների, փոխելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը, ելնելով Հայաստանի Հանրապետության ղեկավարի կողմից կնքված պայմանագրի հետևանքներից։ Այսինքն, այսօր պետք է ամբողջովին հանդի կուսակցական մեխանիզմը, կուսակցությունների փոխարեն ստեղծվեն միաբանություններ, որոնք պետք է առաջարկեն խնդրից դուրս գալու, Հայաստանի զարգացման, պատերազմի հետևանքների վերացման եւ հայկական տարածքների հետ վերադարձման գաղափարները եւ գաղափարախոսությունները։ Այդ ընթացակարգը պետք է լինի հնարավորինս սպարս, որը ես իհարկե այս պահին մշակածում եմ եւ պատրաստ եմ դատալ հանրության։ Բացի դրանից, Հայաստանի Հանրապետությունում քարոզարշավների եւ մնացած պրոցեսների ժամանակ մամուլը պետք է հավասարապես բաժանվի բոլոր միաբանությունների քարոզարշավը հավասար մեկնաբանելու համար։ Ամբողջ քարոզարշավը պետք է հավասարապես բաշխված լինի, քանի որ այսօր փողով չպետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն մանիպուլացնեն, եւ վերջապես իշխանությունը պետք է ամբողջովին անցնի ՀՀ քաղաքացիներին։ Այս մեխանիզմը միակ հնարավոր տարբերակն է այս խնդիրները լուծելու համար։ Այսօր արտահերտ ընտրությունները օրակարգային են, եւ այնպես ինչպես եղավ 18 թվականի ընտրությունների ժամանակ, կա հնարավոր տարբերակ։ Այսինքն, հնարավոր տարբերակը սա է. Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալիս, դառնում է պաշտոնակավոր ժամանակատար իշխանության եւ կազմակերպում է արտահերտ ընտրություններ։ Իհարկե, արտահերտ ընտրությունները կազմակերպելուց պետք է ներգրաված լինեն միաբանությունները, որոնք հենց պետք է այդ անկաշար մաքուր ընտրությունների պրոցեսը տանեն։ Բոլորը այսօր ազգային գաղափարներից են խոսում, եւ թող ժողովուրդը որոշի, թե ում է նա սատարելու։ Կստեղծվեն նոր միաբանություններ, առաջ կգան նոր գաղափարախոսություններ։ Վերջապես Հայաստանի Հանրապետությունը ստիպված չի լինի ընտրել վատի եւ ավելի վատի միջև, եւ նա ունենա ընտրություն, իր իշխանությունը լիարժեք ի կատարածելու։ Այսօր, սիրելի հայրենակիցներ, մամուլը չեկավ լսելու առաջարկը, չեկավ ինչ պատճառներով չեմ քննադատում։ Ես չեմ ասում, որ քաղաքական ուժն է ճիշտ կամ սխալ։ Ես ասում եմ, պետք է հայ ժողովուրդը որոշի իր ապագան։ Ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Վանեցյանը, ոչ Վազգեն Մանուկյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը ու ոչ ոք Հայաստանի Հանրապետության քաղաքացու փոխարեն չպետք է որոշեն։
Այո, մենք այսօր շատ բարդ իրավիճակի առաջ ենք կանգնած։ Անիշխանություն է Հայաստանի Հանրապետությունում։ Կահավանականություն զինված բախումների։ Մարդիկ իրենց իրավունք են վերապահում զինվորական հանդերձանքով դուրս գալ հանրության մեջ եւ իրենց կարծիքը պարտադրել ինչպես կրված տղա, չհանդիսանալով ոչ մի մարտական առաջադրանք կատարած կամ ինչ որ այլ process-ներում ներգրավված ուժեր։ Այսօր սա մեծագույն խնդիրն է, որ մեր առաջ դրված է, եւ այսօր մենք պարտավոր ենք որպես ազգ, որպես պետություն եւ որպես անհատ լուծել այս խնդիրները։ Այսօր հստակ է առաջարկը գնալ արտահերտ ընտրությունների, որտեղ որոշողը փողը չի լինի, որտեղ որոշողը մանիպուլյացիոն գործիքները չեն լինի, որտեղ որոշողը օլիգարխիկ հասարակությունը չի լինի, այլ կլինի հայ մարդը, հայ անհատը, ով պատրաստ է այս process-ների մեջ վերջնականորեն իր կարծիքը հայտնել, եւ սա միակ ճանապարհն է, որով հնարավոր է այս ապակայուն իրավիճակը կայունացնել։ Եթե Նիկոլ Փաշինյանը չգնա այս տարբերակին, ապա պարզ կդառնա, որ նա շատ սերտ համագործակցում է 17-ի հետ, շատ սերտ համագործակցում է կեղծ ընդդիմությունների հետ, որպիսի այս նվաստացուցիչ պայմանագիրը հասցնեն ինձ գագաթնակետին։ Դեռ ոչ մի քաղաքական ուժ իր վրա քաղաքական պարտավորվածություն չի վերցրել այս պայմանագրի մասով։ Բոլորը ձգտում են միմյան իշխանության։ Ոչ ոք հողային պահանջից չի խոսում, որը պետք է ներկայացվի Ադրբեջանին։ Ոչ ոք ոչինչից չի խոսում։ Միայն խոսում են, որ իրենց պետք է աթոր, որտեղ նրանք ամենալավն են։ Իսկ ես ասում եմ, ամենալավը նա այն է, որը կընտրի հայ ժողովուրդը։ Ամենալավը դա հավասար պայքարի մեջ գաղափարային հաղթանակ կրած մոտեցումը կլինի, ոչ թե անհատը, ոչ թե կուսակցությունը, այլ գաղափարախոսությունը, այլ չափելի մեծություններ ունեցող ծրագիրը ապագայի, այլ չափելի դարձնենք մեր խոստումները վաղվա։ Բոլորը խոստանում են, ես դեռ 30 տարվա մեջ չեմ տեսել խոստում, որը ի կատար է ածվել, տեսել եմ բանակից թալան, սուտասաններ եւ այլն։ Այսօր ժողովուրդը պետք է չափելի ծրագրերի վրա հիմք դրված քաղաքական մոտեցումներով առաջնորդվի։ Պատերազմը մեզ պետք է գոնե սա սովորեցնել։ Պատերազմը մեզ գոնե համախմբվածություն պետք է սովորեցնել։ Պատերազմի մասնակիցների անունից բոլոր խոսողներին խնդրում եմ այլևս չքաղաքականացնել այդ մարդկանց սխրանքները։ Եվ սա անընդունելի մոտեցումների շարունակական բևեռացում է։ Միակ հնարավոր տարբերակը, ասում եմ բոլորից սրտից, քաղաքական միավորներ, եկեք թող ժողովուրդը որոշի։ Դուք ասում եք, ժողովուրդը պահանջում է, որ ես մնամ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մնացածը ասում են, ժողովուրդը պահանջում է, որ Նիկոլ Փաշինյանը տա հրաժարականը։ Եվ ես ասում եմ, արեք ժողովրդին հարցնենք, հարցնենք արտահերտ ընտրությունների միջոցով։ Իսկ եթե իմ ասացին ի պատասխան ինչ-որ մեկը գտնվի, որ կասի Հայաստանի Հանրապետություն ժողովուրդը գտնվում է էմոցիոնալ վիճակում եւ այս պահին մենք չենք կարող գնալ ընտրությունների, ես ասում եմ հետեւյալը. 18 թվականին մենք եղել ենք էմոցիոնալ, 88 թվականին մենք եղել ենք էմոցիոնալ, 93-ին, 94-ին մենք եղել ենք էմոցիոնալ, երբ մենք չենք եղել էմոցիոնալ։ Ով չգիտի, որ հայ ազգը էմոցիոնալ ազգ է, եւ եթե շառնակելու եք խաղակ մեր էմոցիաների վրա, հետևանքները լինելու են շատ վատ։ Դուք տանում եք քաղաքացիական պատերազմի ձեր այս պավածկով բոլոր կողմերդ։ Մեր տնտեսությունը խալխլված է, եւ այսօր այս մոտեցումներով շառնակել, փողոց փակել, կարող գյուղերը, համայնքները համագործակցեն պետության հետ, մենք տապալվելու ենք։ Իսկ այս խնդրի միակ հավանական լուծումը դա այն առաջարկն է, որը ես անում եմ. արտահերտ ընտրություններ, այլ ընտրական պայմաններով, հավասար պայմաններով, գաղափարային ընտրություն։ Դուք ցանկություն ունեք իշխանությունը կրկին նույն ձեր մեջ կիսելու, բայց չեք ուզում, որ հայ ժողովուրդը դա որոշի։ Ինչով է դա պայմանավորված։ Եթե Նիկոլ Փաշինյան, դու մտածում ես, որ 80%-ը հանրության քո հետ է, ապա գնա այդ ընտրություններին։ 17 կուսակցություններ։ Եթե դուք մտածում եք, որ հանրությունը ձեր հետ է, ապա գնացեք այդ հավասար պայմաններով ընտրությունների։ Սիրելի հայրենակիցներ, այո, ես այսօր կրկին եւս մեկ անգամ համահայկական կոնսոլիդացիայի եմ հրավիրում բոլորիդ։ Իմ գրասենյակի հասցեն, որը շատ մի փոքր սենյակ է, ինչ մենք ունենք։ Այո, մենք չունենք նրանց ֆինանսական ռեսուրսները, բայց մենք ունենք գաղափարային հենք մեր ասելիքի համար։ Մեր պահանջը արդար է եւ ազնիվ։ Մենք ասում ենք, ժողովուրդը պիտի որոշի։
Իսկ դուք բոլորը ասում եք, որ դուք արդեն մեր փոխարեն որոշել եք։ Իսկ ես ասում եմ, 17 կուսակցությունները, Նիկոլ Փաշինյանը ու մնացած բոլորը այլևս իրավունք չունեն Հայաստանում ծավալել ինչ-որ գործունեություն։ Եթե դուք ասում եք, Նիկոլ Փաշինյանը պարտվել է պատերազմ, այո, ես հաստատում եմ, Նիկոլ Փաշինյանը պարտվել է պատերազմ, բայց ես միևնույն ժամանակ ասում եմ, որ Երրորդ Հանրապետության ժամանակ բոլոր պետական չինովնիկները, ով մեզ հասցրել են այս խղճուկ օրակարգին, պատասխանատու են պատերազմ պարտվելու համար։ Եվ սա անքննելի փաստ է։ Դեռ լինելու են բազում քննություններ, ինչու ենք մենք այս օրակարգին հասել։ Ինչպես է հնարավոր 30,000 զինծառայողներ շրջափակման մեջ հայտնվեն։ Եթե դուք բացարձակ տեղեկություն չունեք պատերազմի մասին, ապա հիասթափեցնեմ ձեզ, մենք ունենք։ Թե ինչպես էին փախնում այդ ընդդիմադիր ուժերը ռազմաճակատից, դա էլ շատ լավ գիտեմ։ Իսկ հիմա դուք բոլորը դարձել եք հայրենասեր։ Ձեր ուժային կառույցները, նախագահական առանձնատան պաշտպանությունը միակ ռազմական գործունեությունն է եղել, որ կատարել են։ Այդ հիմա, որ բրոնզժիլետներով հանրության մեջ են։ Հիմա, արդյոք դուք իրավունք ունեք մեր փոխարեն խոսել։ Ոչ։ Վերջապես, հայ ժողովրդին փոխարեն կսկսի խոսել։ Վիդեոներ եք հրապարակում 300,000 եք եղել։ Ես այդ հրապարակում եղածներից մեկն եմ եղել, որը ասում է. ես պայքարել եմ ապօրինությունների դեմ, պայքարել եմ ընդթալանի դեմ, պայքարել եմ բանակը նսեմացնողի դեմ, բայց ոչինչ չի փոխվել։ Նույն կաշառակեր համակարգը մնացել է, նույն ձև դուք իրար մեջ իշխանությունը բանը կիսել եք, fake դատավարություններ եք արել, իսկ երբ ռազմաճակատից վերադարձա, տեսա, որ ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Գագիկ Ծառուկյանը իրենց վայրերում չեն։ Սա ձեր խաղն է, եւ ձեր խաղով մեզ կրկին ուզում եք պարտադրել։ Մամուլը, եթե ուզում է ազատ խոսք տարածել, ապա այս տեսաուղերձս ազատ է, կարող եք վերցնել եւ տեղադրել բոլոր լրատվականներում։ Եթե քաղաքական այդ ուժերը, որոնք ձգտում են իշխանությանը, ազնիվ են եւ նրանք իրապես ժողովրդի ձայն են արտահայտում, ապա եկեք այս մոտեցմանը, կուսակցական մեխանիզմը հանեք, քանի որ շատ մաքուր ուժեր չեն ունեցել այդ ֆինանսական միջոցները, այդ կառույցները, այդ ամենը, որպեսզի լինեն կուսակցություններ։ Միաբանությունների համար օրակարգ կա։ Իսկ այն բոլոր մամուլը, որը այսօր կա Հայաստանի Հանրապետությունում, եթե ունի ինչ-որ հարցեր, ես բաց եմ յուրաքանչյուր հարցի համար։ Մենք բաց ենք յուրաքանչյուր հարցի համար։ Մենք պատրաստ ենք արդար գնալ։ Հանրություն ջան, երբ որ դուք պաշտպանում եք այդ երկու ուժերից մեկին, ապա դուք վստահ եք, որ ձեր ուժը ճշմարտացի է եւ ունի ժողովրդի լեգիտիմությունը։ Ապա արեք գնանք այս մոդելին եւ տեսնենք, որն է լեգիտիմը Հայաստանի Հանրապետությունում։ Սա հարցի միակ լուծումն է, որը այսօր կա։ Քանի որ նման կերպ դուք ոչինչ ասում եք Հայաստանի Հանրապետության պետականությունը, նման կերպ դուք տանում եք միջ ազգային բախումների, դուք սերմանում եք մեկս մյուսի հանդեպ պատելություն, երբ իրապես հայտնվի Հայաստանում այս պահին լեգիտիմ իշխանություն, մենք կլուծենք այս բոլոր խնդիրները եւ կգանք կոնսենսուսի, կգանք համահայկական կոնսենսուսի։ Եվ եթե դուք պատրաստ չեք գնալ այս խաղի կանոններով, ապա դուք բոլորդ ազգադավ դավաճան ուժեր եք։ Ձեր նպատակն է այս պայմանագիրը հասցնել իր վերջնակետին։ Ձեր նպատակն է տիրել միայն աթոռին։ Սա վերջնական հայտարարություն է։ Եթե դուք փորձեք Հայաստանի ներսում որևիցե զինված կոնֆլիկտի գնալ, 17 կուսակցություն Նիկոլ Փաշինյան, ապա իմացեք, պատասխանը լինելու է շատ խիստ, անկախ նրանից, ովքեր եղան այդ կոնֆլիկտի կողմնակիցները, բոլորի հանդեպ հայ ժողովուրդը, այս անգամ ես թույլ եմ տալիս, հայ ժողովուրդը համապատասխան պատիժն է առաջ քաշելու։ Եվ ես այլևս ասելու բան չունեմ, մնացած հարցերի համար պարզ է, մեխանիզմը ես վերջնական պատրաստի ունեմ։ Եթե մենք պատրաստ ենք գնանք արդարության հետևից, ապա գնում ենք արդարության հետևից։ Եթե մեզ պետք է աթոռներ, հրապարակ փակել, տնտեսությունը առավել վատ վիճակում հայտնվելու համար, ապա ի՞նչ ասեմ, ուրեմն սա ձեր ընտրությունն է։ Եթե Նիկոլ Փաշինյանը չգնա այսօր այս մեխանիզմին, ապա նա համագործակցում է 17 կուսակցությունների հետ, քանի որ այսօր Նիկոլ Փաշինյանի դեմ միակ գոյություն ունեցող ուժը այդ 17-ն է, որոնք բևեռացրել են հասարակությունը եւ կշերքի մոդելին են դիմել։ Սա քաղաքական ինստիտուտ է, և մենք ձեր քաղ տեխնոլոգիաները լավ տիրապետում ենք, այլևս վերջ։
Ես իմ ասելիքը ասացի։ Ես սա ասում եմ ամենաառաջինը ռազմական տեսանկյունից, քանի որ երբ Հայաստանի Հանրապետության պետական սահմաններին որոշակի ալիևներ, որոշակի թուրքեր սպառնալիքները ներկայացնում եւ ասում են դա նրանցն է, ապա այսօր մենք պետք է ունենանք մեխանիզմ ինչպես համախմբվել, ոչ թե ինչպես կրկին թույլ տալ, որ օտարը մեզ կարողանա հարվածի եւ վնասի։ Եվ սա միակ հնարավոր տարբերակն է։ Եվ սա, ես ասում եմ ոչ թե որ ունեմ քաղաքական ամբիցիաներ, այլ ես իրապես գիտակցում եմ, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունը գտնվում է խոցելի վիճակում, եւ դա ձեր մեղավորությունն է, ձեր բոլորի։ Եվ արեք լուծենք խնդիրը։ Իսկ մնացածի մասին կխոսենք հետո։ Նորից եմ ասում, եթե մամուլը խոսքի ազատության եւ ալտերնատիվ հարցի լուծումների կողմնակիցն է, թող այս տեսաուղերձը տեղադրի։ Եթե այդ ուժերը պատրաստ են իրենց ասացները ամրագրեն, ապա խնդիր չկա։ Եկեք գնանք կառուցողական մոտեցումներով, եկեք փրկենք մեր հայրենիքը, փրկենք նաև այս ներքաղաքական անբարոյականությունից։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ, մենք ոտքի ենք կանգնելու ամեն գնով, վստահ եմ, մենք հաղթանակելու ենք, վստահ եմ, մեզ վաղը սպասում է լավ ապագա։ Եվ սա քննության ենթակա չէ, բայց այսօր մենք պարտավոր ենք գործել եւ ինքնամաքրվել, գալ լեգիտիմության եւ հասնել այն Հայաստանին, որը վաղը պետք է լուծի բոլոր հնարավոր խնդիրները։ Հայաստանը դա ոչ պետական չինովնիկներն են, ոչ պետական ապարատներն են, Հայաստանը եւ Հայաստանի պետականությունը դա մենք ենք, ես, դու, մնացածս։ Ուրեմն այսօր ես արեցի այն հայտարարությունը, որը վաղուց էի կարծում, որ միակ հարցի լուծումն է։ Հաղթում եմ բոլորիդ բարի օր և վստահ ապագայի համար հանդեպ օր։ Մեր վաղը լավն է լինելու։